Սիրելի հոմի ընկերուհիներ, ընկերներ եւ բարեկամներ։ Հայաստանի Հանրապետության անկախության 102-րդ ամյակին եւ անկախությունը գերդող հերոսներու հիշադակին կնվիրենք Սոսե Մայրիկի «Գյանքն ու սխրանքները» պատմող այս խդասալիգը, պատրաստված 3 մարտ 1953-ի Սոսե Մայրիկի մահվան 40-ամյակին արդիվ։ Նախքանը սկսիլը թույլ տվեք կարդալ Սոսե Մայրիկին նվիրված վերոհիշալ ծերնարգին մասին, հանկության մտավորական բարոն Սարգիս Բերբերյանի թղթակցության մասմը, կաղված հորիզոն շապատաթերթի 22 մարտ 1993 թիվեն։ Մեծ եղավ մեր հրջվանքը ներգա լալու հոմի հերթական մեկ ժողովին, չորեքշաբթի 3 մարտ 1993-ի երեկոյան Հայ Գետրոնի Ահարոնյան սրահին մեջ, ուր հոմի ընթացիկ օրագարքերու գողքին գդոնագադարվեր նաև Սոսե Մայրիկին մահվան 40-ամյակը։ Սոսե Մայրիկի կյանքին հետ կապված բոլոր դեպքերը եւ հիշադակները հավաքելու, համատրելու եւ զայն ներկայացնելու բարդականությունը ստանցնած էր ընկերուհի Տիրուկ Մանջիկյան, որ հայ մամուլի ժլատ անգյուններեն հետևողական աշխատանքով մեկտեղած հուշերը վերածած էր դասախոսության, ասմունքի և երաժշտության համույթիմը։ Սոսե Մայրիկի կյանքի դեպքերուն ընթացքը ավելի գենթանի դարձուցին Ռիտա Քաթարոյան, Գարին Հովսեփյան և Անահիտ Քույումջան իրենց ասմունք ընթերցանություններով, Ընկեր Ավոբոյաջյան հեղափոխական երգերով և Դիգին Մարո Սահակյան դարիներ Սոսե Մայրիկին հետ ապրած իր հուշերով։ Պետրվան 3953 Ալեքսանդրիա, Եգիպտոս։ 40 տարիներ առաջ Եգիպտոսի Ալեքսանդրիա քաղաքի մեջ Սոսե Մայրիկի հոգին գավանտեր շշնջելով սերով կգանչ է ինձ իր մոտ կերտամ։ Իր բաշտաց հայրենի հողեն շատ հերու հողի գարոդը վերքի մվես սրդին կամբած Սոսե Մայրիկ կպագեր աչկերա հավիդյանս միանալու իր ախույ սերովին։ Այսօր հավաքված ենք հոս հարկելու հիշադակը այս բազուկ բայց մեծահոգի ու քաչ հայրին, որ իր ամուսնուն գողքին գիշեր ու ծերեկ գրվեցավ պահպանելու համար հայ փյուրը, հայ ինչքը, կյանքը և պատիվը։ Ով է Սոսե Մայրիկ։ Խարդյաշ, քերեցիկ, երդասարք գինմը, կարծես իրական Սոսիմը, սլացիկ ու վայելուչ հասակով, թարմ ու վարդակեղ վարդակույն թեմքով, նուրբ, բայց առողջ քիծերով, նայվածքը հետաքրքիր, բայց պատկառոտ, ու ժպիտը բարձ, բայց հպարտ, քաղցը, բայց հեղինակավոր։ Սոսեն այսպես նկարագրված էր Եթվատ Տարոնյանի «Պատմություն Տարոնի աշխարհի» հազորին մեջ։ Ծնած 1868 թվականին Նեմրուդի փեշերու տակ գտնվող Թեղուտ քյուրին մեջ։ Ընտանիքը կոչվեր Թրո Ասվանդուրի դունը, ուներ 5 եղբայր և 3 քույր։ Ընտանիքի անդամները շատ սիրված Սոսեն ջանցված էր քյուրի մեջ որպես համարձակ ու ճարպիկ աղջիկ մը։ Շատ մը ընտանիքներ ուզեին կարուխեն հարստանիլ Սոսեն, բայց այս խև աղջիկը տեսած էր ու ջանցած էր սերոպը և լսած առոր քաջակորդությունները։ Խոսքը դանք Սոսեին, թող ինք պատմի, թե ինչպես ինքը ընտրեց իր կյանքի և զենքի ընկերը։ Սերոպի անունը բոլորին շրտումներուն վրա էր, բոլորին սիրելի։ Ան շատ աջախտուկ էր մեր տունը և գլլավ եղբայրներուս հետ։ Սերոպը քեղեցիկ տղամարդ էր, բարձրահասակ, հուժգու և արագաշարժ, վարմունքի մեջ շատ լուրջ և խոսքին մեջ խելացի։ Ես շատ երեսարած աղջիկ ունեի մեր տան մեջ և հետևաբար միշտ կգտնվեի տղամարդոց մեջ և համարձակությամբ կխոսեի բոլորին հետ։ Մեր քյուրի քանի մը ընտանիքներ գալուխ են ուզեին նշան գաբել մեր տան հետ, որպեսզիս հարց տալին։ Ես միշտ համարձակությամբ կմերժեի և հոր
հոյրեղբայրները սալ իմ գամքը կգադարեին։ Անգամը հոյրեղբայրներս նորեն գադագով ուզեցին գիտնալ, թե ես որուն հետ կուզեմ նշանվիլ։ Այդ օրը սերոպը մեր տունն էր։ Եվ հոյրեղբայրս ըսավ։ Եթե եւ հոյրեղբայրս ըսի ներոջ։ Եթե նշանվիմ, սերոպին հետ կուզեմ նշանվիլ։ Բոլորն ախնդացին, սերոպն ախնդաց։ Բայց քիչեդո լրճացավ, լրեց։ Հաց ու դերե ետք մեկնեցավ։ Քանի մամիս հազիվ անցած էր այդ խոսքիս վրա, երբ սերոպի մեծ եղբայրը մխեն, եկավ մեր նշանը տնելու իմ տունս։ Գադագը լուրջի փոխված էր։ 1881-ին էր, եթե չեմ սխալիր, ես եւ Սերոպ ամուսնացանք, ես 13 տարեկան էի, 2 տարի հետո ունեցա առաջին զավակս, Հակոբը։ Արոն դալ պերան կավարը, նեմրութի լերան պեշերուն ախլատի շրջանը։ Այդ օրերուն, այս շրջանի հայապնակ կյուղերը կգտնվեին գոդորածի սպանալիքի դակ։ Թուրս կարավարչունը մտածած էր ամբողջ Հայության հետ քայքայել նաև այս շրջանը։ Սահմանագից թուրք և քյուրդ խաղիլատները, աղաները սարսափի մտնած էին ամբողջ այս շրջանը։ Անոնք անխնատ գողոպտեին հայ քյուրերը, կգրավեին հայ քյուրացին հողերն ու աշխատանքի արդյունքները, կձեզեին ամբեղ քյուրացիները, կսպաննեին խաղաղ քյուրերու բնակիչները։ Ազատվելու համար այս ճարճալանքներեն փնի իսլամություն ընդունողներու թիվը կպազմաբատկվեր ու հետսեդե կշատանար։ Գիներու աղջիկներ կարևանքվեին ու կպննապարվեին, վախ ու սարսափը դիրած էր ամեն կողմ։ Հայի գիշեր, հայի գիշեր, ցավի անթունդ անհադակ, աղջիկս, ինչու՞ չես քնում թեր, ի՞նչ ես լալիս տեղի տակ, չի դեմ մայրիկ, ինչու էսպես քուն չի քալի էլ աչքիս, աչքս քանի փակում եմ ես, քյուրդն է կանգնած առաջիս, քնիր, պալաս, մի վախենար, աստված գա թեր երկնքում, քուր ու ջաջիկ, զարգ ու ավար, շատ ենք տեսել մեր կյանքում, քնիր, պալաս, աստված թեր գա, աղոտ գասա մտքիդ մեջ, հիմա շուտով լիսն էլ գքա, էս գիշերն էլ ունի վերջ։ Թրխկ, թրխկ, ով է ձեզում գես գիշերին թուրն էդպես, թրխկ, թրխկ, հեյ, չես լսում, վեր գած, դեր, ներս թող մեզ։ Ուան լեզու քրդի նման, սարսափ հանգար ձնգավ դուն, դեղի դագին գծիկ եկան մանուկները թերանքուն, մարեց մայրը լեղավադար, աղջիկն հանկավ մոր քրգում, իսկ թուր նուշկին ու անթաթար հազարգում են ու զարգում։ Լույսը ծերին ձերը քունադ թողտողում է երերում, ծերքը փագին դարավ հանգարց, թուրը բացվեց խավարում, շարաչեցին, շողշողացին զենքերն լուսումն են աղոտ, ու զինավար ներս խուժեցին երեք ջահել անձանոտ։ Օրտնյա ի դեր, հայի լեզվով ողջունեցին ու մտան, մութ խրճիթը լեցվեց լուսով անագնգալ խնդության։ Էսպես անժամ ղարիբ եղբարք, ուսկից եք դուք գալիս ինձ, հերու դեղից, Կովկասից։ Բայց մեր երկիր ամեն անգյուն մահվան երգյուղ ու վտանք, դրա համար մենք եկանք։ Իսկ թուք չունեք ձեր աշխարհքում դուն, դեղ, ծնող, քույր գամգին, ունենք, թողինք ամենքին։ Հայի գիշեր, անքուն գիշեր, լի դանչանքով ու մութով, հայի գիշեր, անհուն գիշեր, լի ահավոր խորհուրդով։
Այո, ժամանակը եկած է թոթափելու ստրուգի հոգեպանությունը, ժամանակ ներգազմակերպվելու, պաշտպանելու համար հայու ինչքը, կյանքը և պատիվը։ Կարելի չէ այլևս հայ փյուրերն ու խավարներ ցքել անգազմակերպ ու անդեր, ժամանակն էր հետևիլ Խրիմյան հայրիկի պատկամին, որ կսեր։ Ժողովուրդ հայոց, անշուշտ լավ հասկացար է զենքը ինչ կնան էր, ուրեմն սիրելի հայրենագից, երբ հայրենիքդ վերադառնաս, քո բարեկամներուդ և ասկականներուդ իբր բարքև մեկ-մեկ զենք տար, զենք ար և թարցյալ զենք։ Ժողովուրդ, ամենեն առաջ քո ազատության հույսը քո վրա տիր, քո խելքին և բաժուկին ուժդուր։ Հայ քյուրացին, որ թարուց ի վեր ոչ սուզ, ոչ զենք էր տեսած, դարձած էր հլու, հնազանդ, համբերող խերճ արարած։ Այսպես գիշերները քաղդու կփանար թուրը նոր շունչի, նոր հավատքի ու կսորվեր նոր աղոտք։ Նվիրյալներ, առաքյալներ, թողած դուն ծնող քույր գամգին, Կամար Քաթիբայի աղոտքներ, որ կսորվեցին էին հայր քյուրացին։ Հայր մեր երգրավոր, Սուրբ Լակոանուն, հային երգրավոր դուր արքայություն, ամեն բանի մեջ քո գամքը թողնլա, միայն թե հայը լուծի տակ չլա, ոչ չուր, ոչ կավուր հաց դենք մենք ուզում, միայն դուր ամեն հայի ցերքը զենք։ 1850-ի ամռան գծներ հայ հեղափոխական տաշնակցությունը։ Նահանջեց Էրզրումի հայոց լերներեն, հայոց լերներեն, թունդուրդ ելավ հայոց հրդեր զենքի շաչույնեն, զենքի շաչույնեն, թունդուրդ ելավ հայոց հրդեր զենքի շաչույնեն, զենքի շաչույնեն, նույն իրեգուն հինգվեց ոստիկաններ քյուրեններս կմտնեն։
Սերով կպնդրենանում։ Արստի վազ է ծկելու քյուրը։ Սերով կհերանա քյուրեն, հորեղբոր գարկացության, կերտաբոլիս, անգի արգանցնի Հումանիա։ Սոսե մայրիկ, իզավգի հագոպի հետ, մինչև Սերովի վերատարձը գմնա իրավուսնու Սերովի դունը։ Այն ժամանակ չգա շրջանին, ան մեծապես կդպավորվի և կներշնչվի Սերովի հորեղբոր հայրենասիրական պատմությունները։ Դարիներ գանցնին։ 1855-ին Սերով կվերատարնա երգիր, կորձելու, կարոզելով, տղակ, առանց հացի մնացեք, առանց ծենքի մի մնակ։ Եվ երիտասարդներ, հավաքելով իր շուրջ ինքնապաշտպանության խումբեր կգազմեն, ինքնալ ծախելով ամբողջ իր ունեցածը, կնոջ և զավակներուն հետ կբարձրանալեր ծառայելու Սուրբ Քործին, ուղելով հետևյալ գոչ երգը շրջանի ժողովրդին. Ով որ քաչ է, ինչ կսպասե։ Արդեն ժամանակն է, թող կա։ Մահ պատերազմի օր հաս է, ով որ անվախ քաչ է, թող կա։ Այնուհետև Սերով և Սոսե իրենց գործունեության վայր կընտրեն Փարեշ, Ախլատ, Մուշ և Սասունի շրջանները։ Սոսեն անպաժան իր ամուսնեն կթարնա անոր քաղապարագիցը, գործագիցը։ Սերովի բացակայության Սոսեն է, որ կստանցնե խումբի հրամանատարությունը։ Սոսեի ներկայությունը ֆեդայիներու կողքին միշտ արդյուր չեր եկած մյուս ֆեդայիներուն։ Վարժված չէին իրենք իրենց խումբերու մեջ կին տեսնելու։ Ֆեդայիներու սկզբունքներում մեկն էր չամուսնանալ, իսկ նախապես ամուսնացածը լալու բարակային հերու մնալ իր ընտանիքեն։ Հիշենք հոս Քևոր Չավուշի խոսքը ուված Սերովի. Սոսեն թողնելու ես քյու, ետ ուղարկի զինք, ֆեդայությունը ջիժ ու կնիկ չի ճանաչի, չի ղաբլի։ Մենք էլ ունենք կին երեխա, թողել ենք մեր ետին։ Սերովի ընպեկ չհետևեցավ, չարստվեցավ նույնանման խրատները։ Ժամանակի ընթացքին Սոսեի քաջակործությունները, խոսքերը, կամաց-կամաց ֆեդայիները մղեցին համագերտության, համագրության և հիացումի։ 1857-ին Սոսեն Սերովի կողքին կմասնակցի Փափշենի գրիվներում։ Փուրն ճակատամարտի ընթացքին 18 հայ ֆեդայիներ 5-600 քյուրդերուտ կդիմացրեն և կստիպեն, որ անոնք հերանան 70-ը ավելի թիակներ ցկելով իրենց ետին։ Այս գրիվները ետք Սերով և Սոսե և խումբ մֆեդայիներ կհաստատվին Գալիգուզան քյուրը։ Սերովի և Սոսեի համբավը հասած էր ամեն դեղ։ Լեռնաստանի ֆեդայիները Սերովը կընդունին որպես ղեկավար։ Ֆեդայական շարքերը կխտանան ենթալեն։ Խումբեր հերոսական խոյանքներով թշնամին կհերացնեն սահմանագից շրջաններին։ Սերով այս շրջանին կունենա Փեղուն, մարդական և վարչական գործունեություն։ Ամբողջ շրջանի բնակչությունը, նույնիսկ քյուրդերը, գերկեին Սերովի քաջությունը և գերտվեին ըսելով. Վեր Աստված, վար ըսելով։ Սոսեն և իր քաջ ֆեդայիներ իր կողքին Սերով թարծեր էր անբարդելի, ու սարսափը թուրքին ու քյուրդին։ Թուրք կառավարությունը համոզված էր, զենքով կարելի չէր հաղթել Սերովին։ Այդ պատճառով Խալիլ Փաշան 1000 ոսկի բացառություն կխոստանա։ Հրամաներ Սերովը ոևի միջոցով ողջ կամ մերած հանձնել սուլտանին 1000 գարմիր ոսկի։ Եվ ասել, որ հայ մներ, որ զինք պիտի մատներ, հայ մներ, որ զինք պիտի հանձներ կառավարության, փոխան այդ 1000 գարմիր ոսկիին։ Սասունի լեռներուն հերոսը, աղբյուր Սերով, չնգավ թշնամին կնտագով, այլ զոհ քնած հայուն ինքնամտության, ցած հոգի, ռես ավոյի խաղին։ Արդարև, ավո, որ Գալիգուզան քյուրի ռեսն էր, օր մայցելության գուկա Սերովի մոտ, ու այդ միջոցին անոր հացին ու ծխախոտի մեջ թույն գտնի։
որ նաև ամմիջապես ուղուտաշրջանի գարավարիչին, որ ժամն է հարցակելու։ 2000 զինվորներ կբաշարեն քյուղը։ Աշնան օրմը 1899։ Սոսեն, որ կհսկեր հերատիտագով, կգանչե։ Փաշա, ասկայն է լավ ժամութուրը։ Բայց ավաղ շատ ուշ էր։ Թույնը սկսած էր արդեն աստել սերոփին։ Անընդրադարձած էր եղածին։ Վայ ինձ սսավ։ Լեռներու արյունձը ուշաթափ էր։ Ուշ չգար վրան։ Սոսեն և իր ընկերները, Սոսեի և իր ընկերներու վրա հենված կպատրանան լեր։ Սերոպի կողքին Սոսեն գեցած անվերջ իր քովը կարծես վահամը կբաշպանե զայն։ Կնոջ ածակչությամ Սերոպ 8 ժամ անընդհատ կգրվի։ Թշպախտապար կհասնի վերջին մահացու քնթակը։ Սոսե չգենար, խլելով ամուսնու ցերկին հրացանը, արցունքը աչկերում կշարունակե գրվիլ։ Գրվի ադեն կնահատակվի նաև իր ամսանի զավակը 18-ամյա Հակոբը և Սերոպի եղբայրները Զաքարն ու Մխոն։ Կվիրավորվի նաև Սոսեն։ Ալի Փաշան իր զինվորներով կհասնի Սերոպի քիրքը, ֆեդայինները հոնեն։ Թուրք զինվորներ կհարձակին նահատակված անշուտ Սերոպին վրա ու Սոսեին աչքին առջև կգտրեն անոր գլուխը։ Եվ երբ կփորձեն հարձակի Սոսեի վրա, թուրք հրամանատարը կարգել կհանդիսանա։ Ցերկ մտագատ կնկան, այդ կինը ցուցազն է, ինչ օգնություն որ պետք է ունի տվեք, անգանժե ամեն ինչի։ Սերոպի գլուխը ցիցիմը վրա տրված երկու օր կբդծնեն հայկական քյուրելու մեջ։ Թուրք հրամանատարը կարավարկյան ծախսով թարմանել Բուդա վիրավոր Սոսեն և աբագնե դե Փարիշի փանդը։ Նենք միտ ցած հոգի ավոն կստանա խոստացված 1000 կարմիր ոսկին։ Տարիներ վերջ փանդեն ացակվել են ետ, Սոսե կայցել է իր սիրելի ամուսնուն և հրազատներուն հողաթումբերը։ Սոսեն երկար ժամանակ կմերժե հեռանալ իր ծննդավայրը լսելով։ Ինչպես թողնեմ ոս զիմ Սերոպի քերեզմանը, իմալ թողնեմ դուշմանի ցերքը։ Սակայն ջարդ չուներ, ի վերջո կանցնի Կովկաս ու անգեալ Հայաստան։ Սոսե մայրիկ տեսավ Հայաստանի անկախությունը, ապրեցավ այդ օրերը, բայց համայնավարներեն հալածված անցավ Գոլիս, ապա Հայաստան, ապա հաստատվեցավ Ալեքսանդրիա Եգիպտոս։ Օտարության մեջ Սոսեն միշտ հիշեց իր երկիրը սելով։ Ախր մեր անփախտ երկիրն էլ մորնալիք բան չէր, որ մարդ մորնա։ Աստված դուշմանի աչքը գործնե, որ մեզ էսպես խարբի աշխարը ծգեց։ Սոսե մայրիկ, թող համչիկ ու դանչահարոգիտ, այլ ղարիբ աշխարի մեկ չես։ 26 մայիս 1951-ին Հայաստանի Հանրապետության 73-րդ տարեդարձի արդիվ Հայաստանի Գումայրի քաղաքի մեջ բացումը կատարվեցավ հայ-ապոական դաշնակցության 15 նվիրյալներու թիմականթակներուն։ Սոսե մայրիկ, տես, Սերոպի աչքին ես նստած և ձեր կողքին Քրիստափոլ, Ռոստոմ, Զավադյան, Արամ Մանուկյան, Թրո և Քարեքին նշտե։ Հավաքվել եք թուկնորեն թյուցազները Հայասքի։ Թող ցայրս աշխարհն աստղերն իմանան, որ թե բադահեր աղետն այս թժնի, թե քեդերն առնեն հետադարձ հոսանք, թե արեք հագը երկնքից ընկնի, թե փախվեն զովերն ու թարնան ցամաք, թե մոխրանալով աստղերը թափվեն, թե անաբադը զարհուրած խոսի, թե խորգիրաբի երախը սուզվեն հավերժ զահերը խրող մասիսի, թե ողջ մահափեր կիսավորները զարգվեն հինավուրց այս հողաքնդին, թե դիեզերքի սիրտն էլ թաթարի, թարցյալ մահ չի կային հայրենիքին։
Արուսնու մահեն երբ սոսե ապրեցավ 54 տարի։ Միշտ սկավոր, միշտ սև հակվար, սև լաչագով ծածկած կլուխը, սագավախոս է սոսեն։ Կարձեզ ասերոս ու ինգ ապրեր շրջապատեն շատ հերու, սասնո լերներում լանչին անհաղթներու երդիրը։ Մենք այսօր մեր մեջ ունինք դիգի Մարո Սահակյան, որ բախտ ունեցած է շատ մոդեն ճանչտալու սոսե մայրիկ։ Սոսե մայրիկը զինք մեծ ուծած է։ Պիտի հրավիրեմ զինք, եթե ուզե, անշուշտ, որ երկու խոսք իր հուշեր են պատմեմ ես։ Շատ ուրախ եմ ձեր մեջ գտնվելու, կարծեմ այլևս խոսք չունենաց բոլոր դադեր երկերը, միայն դրնամս էլ ցեզի, որ ես պարտ ունեցած եմ 19 տարի վայրելու սոսե մայրիկը, ինքն է, որ ինձ է մեծուց, եվ իմ հորս ձերկերում դա մեջ հոգին ավանդեց, ան մեր, միշտ մեր սերանի կլուխն էր նստած, և հաջախ կբատ մեր ամուսնին, և միշտ հույսով էր, որ իր զավակները չեմ մերած, և գկտնվին Թուրքիո մեջ, Գամբորսո միջև։ Եվ շատ աշխանակ դեր թափեցինք մենք մեր գողմեն հայրս, որ մեսի պնդրենք թերթերով, բայց ոյ էվ է լուրջա, բայց ինքը միշտ հույսով էր, որ իր զավակները ողջ են, և օրի մեկը պիտի գտնի իր զավակները։ Այսպես կարելի է ժամեր ու ժամեր պատմել մեր ժողովրդի սիրելի հերոսուհին Սոսե մայրիկի մասին։ Սոսե մայրիկը պատկանել շրջանիմը ու հայ գնոջ համար ամոթ էր, ծանոթ կամ օդալ հայ այլ մարդու հետ խոսի խնդալ։ Հայկին այդ օրերում գաբրեր փակ կյանքը, և կյանքի պայմանները զինքթացն էին արավել ամոթխած և բախկոտ արարած։ Թեև Արուս, պաչնոլի վիրքաչության և հայրենասիրության, Սոսեն թուս եկավ քյուղացի գնոջ մութ կյանքեն և նետվեցավ սասնո լերները, արհամարելով վախ, վդանք ու մահ։ Ինչպես քիչ առաջ Արուս Գրիգորյանի Սոսե մայրիկին նվիրված կենտվածին մեջ լսեցինք, ան մեկտի շպրտեց ոսկի ու արձատ, դրեխներ հակած, նվիրվեցավ հայրենիքի Սուրբ Ազատության արյունոտ ճանապարհին։ Բայց Սոսեն մի անզինվոր չէր, իր քաջ ու անվախ սիրտը իր մեջ չէր գցած մարել գնոջական հրաբույրը, սերով, որ այնքան խիստ, չոր ու աններող էր, վարգյան միս չուզեցեր անալ Սոսեն ու հակառակ ամեն տեսակ խրատներուն, թշկողություններուն, ան իր գինը, իր սրդի հադորը, իր սիրած Սոսեն պահեց միշտ իր մոտ։ Իրենց պսակի նարոտը կապված ադեն, խոստացեր էր Սոսեն հավատարիմ մնալ, և հակառակ ամեն տեսակի չարչարանքներուն, նույնիսկ քաշունի հարվածներուն, անոր Սոսեի սիրտն ու սերը ջանցավ մեկ էակ, մեկ դեր իր աղբյուր սերովը։ Այս արաքինի գինը նաև Աստվածամայրի պես եղած էր դանչված մայր, սկացած զավակներուն մահը։ Այս մեծ հերոսուհին դարակության ճամփուն, իր սուկը սրդին, մերժած էր քաջանցրանի գին նվիրածին։ Չէ ուզեցիով էր թարսած էր ան, հետիոդն, միստերուն նման, շարունակած էր դարակության ճանապարհ։ Այսօր մենք կխոնարհինք ու հիշատակիդ առջև Սոսե մայրիկ, թուն որ եղար արժանավոր ժառանգորդը մեր դիկնայք Փափկասունքի, Աշխենի, Շուշանի, Մարոյի։ Ուստիր կվազող սուրացող ժանան կու երկը գերքե, կու սուկը թարձավ մխիթարություն լիզբոնի դողոց մայրերուն և կույրերուն։ Սոսե մայրիկ, թուն մայրան փողջ հայության, իչիր այսօր մեր հոգիներուն մեջ, իչիր ու մեզի սորվեցուրը լալ անցնուրած, սորվեցուր դոգալ, թիմանալ ու հավադալ, որ թե դիեզերքի սիրտն էր կատարի, կարծյալ մահ չի գա իմ հայրենիքին։ Thank you.
من تاگ برو داف نویم پیرام سون باشار واد ینگ من سیلونیم سوسه کن تاگ برو Մտածեցեք մեր ամիս, կարամիս գորոշեք։